Արքաները կստանան 30 միլիոն դրամ, իսկ արքաներից արքան Jaguar Pace Vivaro։ Պարոն Ավինյան, մոտ այսօր ազդարարվել է, որ Հայաստանի կառավարությունը մտադիր է բանակցություններ սկսել Ռուսաստանի գործընկերների հետ գազի գնի վերանայման շուրջ, երբ է նախատեսվում այս բանակցությունները սկսել եւ արդյոք կարող է խոսք գնալ գնի լոգիկայի վերանայման մասին, այսինքն արդյոք այն կարող է կապակցվել ածխաջրածինների միջազգային գներին։ Եվ երկրորդ հարցը արդեն քանիցս նշվել է եւ ներկայացվել է այդ հակաճգնաժամային փաթեթի բովանդակությունը ձեռնարկությունների համար վարկերի գծով, սակայն դեռևս չի ներկայացվել, թե ինչպիսի աջակցություն է ներկայացվելու այդ ինովացիոն բիզնեսի փաթեթի մասով, որը կարծեմ շուրջ 70 միլիարդ դրամի չափով է նախատեսված, ինչպես են ընտրվելու այդ ձեռնարկությունները եւ ինչ չափանիշներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Ես պետք է նախև առաջ նշեմ, որ հիմնականում տնտեսական բլոկի աշխատանքները համակարգվում են վարչապետի կողմից եւ ընդհանուր առմամբ ես շատ ներգրաված եմ իհարկե պարետատան աշխատանքներում եւ փաստացի տեղեկատվության առումով երևի թե լավագույն անձը փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը կլինի այս առումով, այո, նախաձեռնվել է մեր կողմից նման բանակցություններ սկսելու ցանկություն եւ մեր ռուսգործընկերներին մենք տեղեկացրել ենք դրա մասին, թե ինչ փուլով եւ ինչ ընթացակարգով կընթանան այդ բանակցությունները, կարծում եմ դեռևս վաղ է խոսել, բայց այնուամենայնիվ շուկայում գների տատանումները նավթի եւ գազի այս փուլում արդեն իսկ մեզ տալիս են, այսպես ասած, այդ նախնական վերանայման համար բոլոր հիմքերը կարծում եմ եւ կարծում եմ ռուս գործընկերների հետ այդ քննարկումները մենք շատ շուտով կունենանք։ Ինչ վերաբերում է տնտեսական ծրագրերին, դրանք նույնպես համակարգվում են վարչապետի կողմից եւ այն ծրագրերը, որոնք որ արդեն իսկ ներկայացվել են, դեռևս իրականացման ամբողջական փուլ չեն մտել եւ հնդածես նաեւ լավարկվելու են այդ ծրագրերը, ինչպես տնտեսական, այնպես էլ սոցիալական ծրագրերը։ Այնուամենայնիվ ուզում եմ տեղեկացնել, որ սա միգուցե դեռևս ամբողջական փաթեթը չէ եւ կարծում եմ ելի կառավարության կողմից հստակ կարձանագրվեն մեխանիզմները, թե որ ծրագրով ինչպես ինչ ընթացակարգով կարելի է դիմել։ Շնորհակալություն, խնդրեմ։ Անկերություն Նայիրի Մուրադյան, պարոն Ավետյան, քիչ առաջ հայտարարվեց, որ 10 օրով սահմանափակումները երկարացվելու են, կուզենայի մանրամասնեք, ինչ սահմանափակումների մասին է խոսքը եւ արտակարգ դրության հետ կապված ինչ-որ փոփոխություններ լինելու են թե ոչ, եւ հաջորդ հարցը վերաբերում է կառավարության կողմից, աջակցության ծրագրին պատգամավորներն այսօր հայտարարում էին, որ ոչ բոլոր քաղաքացիներն են հնարավորություն ունեցել այդ ծրագրերից օգտվելու, կնշեք կան այդպիսի քաղաքացիներ եւ եթե կան ում դիմեն ինչ անեն, շնորհակալություն։ Շնորհակալություն առաջին հարցին պատասխանելու համար ես մի փոքր ավելի երևի սկզբից կսկսեմ, ինչպես նաեւ ընդհանուր ներկա իրավիճակի վերաբերյալ որոշակի դիտարկումներ կուզենամ անել։ Ուրեմն այս պայդրությամբ մենք արդեն իսկ ունենք 532 հաստատված դեպք, 30 առողջացած, 3 մահվան ելքով դեպքեր եւ փետրվարի 3-ից մինչ օրս իրականացված թեստերից 2533-ը տվել են բացասական արդյունք։ Մարտի կեսերից մենք արդեն իսկ ունեցել ենք լոկալ տարածում, այսինքն այս տարածումը դարձել է կլաստերային, արդեն ոչ թե արտերկրից է բերվել, այլ արդեն իսկ կլաստերային տարածմամբ լոկալ տարածումներ ենք ունեցել եւ ունենք Երևանում եւ 8 մարզում այս պահին տարածվածություն։ Բոլոր գործողությունները, որոնք որ մենք նախատեսում ենք, ունեն հիմնականում գիտական հենք, այսինքն այն հայտնի կորերը, որ բոլորս տեսել ենք, վարակի տարածման ինտենսիվության ընդհանուր այսպիսի մի դիտարկում անեմ, եթե օրինակ կառավարությունը որևէ քայլ չձեռնարկեր
որևէ տիպի քայլ չձեռնարկեր, որևէ սահմանափակում չձեռնարկեր եւ միջինում վարակի տարածման ինտենսիվությունը դարձրուն համարենք 2-4 գործակցով եւ միջին ինկուբացիոն շրջանը ընդունենք որպես 5.6 օր միջինում մարտի 1-ից հետո 75-ից 80 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետության բնակչության մոտավորապես 89%-ը կլիներ վարակված եւ միայն Երևանում մենք կունենայինք 8200 ծանր հոսպիտալացված դեպքեր բայց այս կրկին շեշտեմ խոսքը գնում է այն պարագայում երբ որ մենք որևէ տիպի սահմանափակումներ չիրականացնենք բայց գիտեք որ կորոնավիրուսի կանխարգելման հանձնաժողովի աշխատանքները սկսվել են դեռևս հունվարի 30-ից եւ մենք արդեն իսկ փուլ տարբեր սահմանափակումներ ենք սկսել մտցնել հետագա քայլերի վերաբերյալ եւ առհասարակ ինչի համար է մեզ պետք հետագա սահմանափակումները Կանխարգելման աշխատանքները, ինչպես նաև վարակի տարածման ինտենսիվության նվազեցման սահմանափակումները, որոնք վերաբերում են տեղաշարժի սահմանափակումներին, գործունեության տեսակների սահմանափակումներին, տարատեսակ սահմանափակումներին, իրանք մի նպատակ ունեն։ Այդ նպատակն է վարակի տարածման ինտենսիվությունը, այս R-ը, նվազեցնել այնքան, որ այդ թիվը լինի 1-ից քիչ Դա կնշանակի, որ 1 հոգի վարակակիրը միջինում կվարակի 1-ից քիչ անձի։ Եվ մենք ունենք այս ուղղությամբ երկու հիմնական բլոկ։ Առաջին բլոկը դա համաճարակների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գործառույթն է, որը առաջին իսկ օրվանից շղթաներն է վարակի հայտնաբերել Այն անձանց շրջանակն է հայտնաբերել, ովքեր որ ունեցել են կոնտակտ վարակագրի հետ եւ այդ անձանց մեկուսացրել է։ Երկրորդ բլոկը, որ արդեն մարտի կեսերից խստացվեցին, իսկ ամսի 23-ից հետո շատ խիստ ռեժիմի մեջ մտանք, որի մասին էլի կրկին խոսեմ, վերաբերում էր արդեն գործունեության տեսակների սահմանափակումներին, ինչպես նաեւ մարդկանց տեղաշարժի սահմանափակումներին։ Այս երկու բլոկի միասնական ներգործությունը մեր կարծիքով այս փուլում տալու է դրական արդյունք։ Մասնավորապես տեխնոլոգիական նոր լուծումները եւ ազգային ժողովում քննարկվող օրենքը, որ այսօր է քննարկվում, մեզ թույլ է տալու էֆեկտիվ կերպով, ավտոմատացված կերպով հայտնաբերել անձանց, ովքեր որ ունեցել են վարակագրի հետ շփում։ Այսինքն մենք փորձում ենք անընդհատ տեխնոլոգիապես զարգացնել այս գործիքները, որովհետև մարդը, եթե ունեցել է վարակագրի հետ շփում, մեր կարծիքով այդ մարդը նույնպես ուզում է օր առաջ, ժամ առաջ, րոպե առաջ տեղեկացված լինի, որ ինքը ունեցել է այդ շփումը։ Եվ այս գործիքների կիրառումը, ինչպես նաև այն նախագիծը, որ քննարկվում էր ազգային ժողովում, այդ նպատակը ուներ։ Եվ Մեր նպատակն է այս կանխարգելման ու մեկուսացման աշխատանքները այնքան էֆեկտիվ դարձնել, որ սահմանափակումներից մենք քիչ-քիչ եւ փուլ-փուլ սկսենք հրաժարվել։ Այսինքն եւս 10 օրով երկարաձգելը մեզ թույլ է տալու ամբողջապես ծավալել այս աշխատանքները կանխարգելման եւ մեկուսացման, օգնել համաճարակների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնին էֆեկտիվորեն հայտնաբերել այն անձանց, ովքեր որ վարակագրի հետ ունեցել են շփումներ եւ ինքնամեկուսացնել այդ անձանց։ Եվ մեր նպատակն է հնարավորինս այս տեխնոլոգիաները զարգացնելուն համահունչ նաեւ ավելացնել թեստավորման քանակները եւ այս process-ին համահունչ նաեւ հնարավորինս նվազեցնել սահմանափակումները։ Այս շաբաթվա սահմանափակումները տեղաշարժի եւ գործունեության տեսակների ամենացայտուն կերպով տեսանելի են Կիրակի օրը եւ տարբեր ցուցանիշներով մենք համոզվել ենք, որ մարդկանց տեղաշարժը էականորեն նվազել է եւ կարելի ասել Կիրակի օրը ունեցել ենք մենք բացառիկ ցուցանիշ մարդկանց տեղաշարժի առումով, որը կրկին վարակի տարածման առումով շատ վարակի տարածման կանխարգելման առումով շատ դրական դեր ունի, բայց նաև հասկանում ենք, որ այս սահմանափակումները տեղաշարժի անվերջ չեն կարող տևել։ Եվ մենք գնում ենք
այն երկրների օրինակով, ովքեր որ կարողացել են էֆեկտիվ եւ տեխնոլոգիապես հագեցված կանխարգելել եւ մեկուսացնել, այսինքն վարակի շղթաները հայտնաբերել, ջարդել այդ վարակի շղթաները ինչ որ մի կետում եւ իրենց բնականon կյանքը շարունակել ապահովել, այսինքն օրինակ նույն Սինգապուրում դպրոցները բաց են, չկա որևէ մի այսպես ասած կառույց կամ գործունեության տեսակ, որ արգելված է, բայց այնքան են տեխնոլոգիապես վերազինվել, որ էֆեկտիվորեն կարողանում են արագ հայտնաբերել եւ մեկուսացնել վարակակիրներին եւ նրանց հետ շփված անձանց։ Ընդհանուր նպատակը եւ մարտավարությունը սա է լինելու։ Հետագա 10 օրերի ընթացքում մենք արդեն իսկ էլի կրկին կարող է մարտավարություն փոխվել եւ կարող են սահմանափակումները ավելի խստացվել, ոչ թե կարող են ավելի են խստացվելու եւ նաեւ վերահսկողությունը մենք պետք է ավելի էֆեկտիվ դարձնենք, ոստիկանության ուժերին նաեւ միացնելու ենք այլ կառույցներից տարբեր ուժեր, որովհետեւ իրապես ծանր աշխատանք է այս վերահսկողությունը, որպեսզի վերահսկողության էֆեկտիվությունը բարձրացնենք, մենք նույնպես հավելյալ ուժեր ենք ներգրավելու։ Ես այսպես ասեմ, այս փուլում մեզ համար առաջնային է հանրային առողջության խնդիրը, առաջնային է եւ հանրային առողջության խնդրի վրա է ներդրված մեր հիմնական շեշտադրումը, պարետատան շեշտադրումը իմ գրասենյակի գրեթե բոլոր կառույցների, ովքեր որ այս կամ այն կերպ ներգրաված են այս գործընթացում, այսինքն առաջնահերթ խնդիր է դրված վարակի տարածումը հնարավորինս կանխարգելել եւ նվազեցնել։ Տնտեսական բլոկի հարցերը շարունակաբար եւ այս process-ին զուգահեռ ընթանում են վարչապետի գլխավորությամբ եւ այս լուծումները, որոնք որ տրվում են, ես կրկնեմ, լավարկվելու են, նոր ծրագրեր կարող են առաջարկվել եւ փորձելու ենք հնարավորինս լայն շրջանակ մարդկանց ընդգրկել այս ծրագրերում։